Մենք պատկերացնում ենք, որ գյուղատնտեսությունը երկարաժամկետում պետք է լինի նախ կայուն զարգացող, պետք է բաց լինի բոլոր նորարարական լուծումները ներառելու համար, պետք է մենք ունենանք այնպիսի և բուսաբուծություն և անասնաբուծություն, որ մեծ կշտով ավելացված արժեք ստեղծի իր թողարկման, արտադրանքի թողարկման նկատմամբ, պետք է լինի առավելապես արտահանող, պետք է բնական պաշարներն օգտագործի խնայողաբար, պետք է շրջակա միջավայրի հետ որևէ էական խնդիրներ չառաջացնի, պետք է ժամանակի ընթացքում ավելի մեծ նշանակություն տանք էկոլոգիապես մաքուր գյուղատնտեսությանը, և պետք է գյուղում և գյուղատնտեսությամբ զբաղվողը լինի բարեկեց, այսինքն նրա տարեկան միջին եկամուտները պետք է բավարար լինեն ինքնաբավ տնտեսություն վարելու համար։ Մենք առանձնացրել ենք այն հիմնական խնդիրները, որոնք այսօր առկա են գյուղատնտեսության ոլորտում, որպեսզի նաև շարադրենք, թե որոնք են այն առաջնահերթությունները, որոնք մենք տեսնում ենք որպես քաղաքականության ուղղություններ այդ խնդիրները լուծելու համար։ Առաջինը ցածր արդյունավետությունն է, և բուսաբուծության ոլորտում, և անասնաբուծության ոլորտում, իսկ մենք գիտենք, որ իրենք գրեթե կիսով չափ յուրաքանչյուրը մասնակցում են գյուղատնտեսական արտադրանքի արտադրությանը, ունենք տնտեսության մյուս բոլոր ոլորտների համեմատ ամենացածր արտադրողականությունը, և դրա հետ կապված խնդիրները վեր ենք հանել առանձին, որ թիրախավորելով այդ խնդիրների բացահայտումն ու լուծումը ստանանք ընդհանուր առմամբ առավել արդյունավետ միջավայր։ Ինչ սկզբունքներով ենք շարադրել ռազմավարությունը, դա առաջինը ագրեգացման սկզբունքն է։ Բազմաթիվ տեղերում մեր խնդիրների պատճառը փոքր չափերն են, և մենք պետք է խրախուսենք խոշորացման կամ ագրեգացման բոլոր հնարավոր մոտեցումները։ Երկրորդն առետրայնացումն է։ Մենք էլի էստեղ տարբեր, և երբ ես հարկերի մասին խոսեմ, հատկապես կընդգծեմ այն հանգամանքը, որ եթե մենք նշում ենք հարկային համակարգը որպես առետրայնացման խոչընդոտ, դա հենց առանձնացնելով առաջարկում ենք բացել քննարկում, որ հասկանանք, թե ինչպես պետք է այդ խոչընդոտները վերացնենք ճիշտ արդյունքների հասնելու համար, որակին բավականաչափ պետք է ուշադրություն դարձնենք, երիտասարդները պետք է շահագրգռված լինեն գյուղում գյուղատնտեսությամբ զբաղվելու հարցում, մեր գյուղատնտեսությունը պետք է լինի ավելի դիվերսիֆիկացված և ռիսկերը ավելի կառավարելի, կլիմայական փոփոխությունները այն հարցն են, որ ստեղծում են և ռիսկեր և հնարավորություններ, և տեխնոլոգիական արդիականացումը պետք է լինի մեր լուծումների առաջարկման ճանապարհին ամենահիմնական սկզբունքներից մեկը։